Խևոնդյանց քահանաների տոնը այս տարի հայոց եկեղեցին նշում է փետրվարի 9-ին, օրվա առիթով Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ պատարագ մատուցվեց Էջմիածնի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում։ Խևոնդյան քահանաները ավարայի ճակատամարտում քայլել են հայոց բանակի առջևից և քաջալերել են հայոց ինքնության պահպանման համար Պարսից զորքերի դեմ ոտքի ելած հայ մարտիկներին, նրանց մեջ տարիքով ավակը Ղևոնդ երեցներ։ Փետրվարի 9-ին Էջմիածնի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում գտնվող հոգևորականներից շատերը Մայրաթոռից ու Մայրաքաղաքից հեռու են պատարագ մատուցում պսակի ու մկրտության արարողություն անում։ Նրանք ամենատարբեր գյուղերում, քաղաքներում խոսում են հոգևորի Աստվածայինի հայրենիքի մասին։ Տեր Աբել քահանակ Արտաշյանը Տավուշի մարզի Մովսես գյուղի և Հարակից համայնքների քահանան է։ 2020-ի ամռանը, երբ Ադրբեջանը խախտեց Հայաստանի պետական սահմանը, շատերը նրանից լուր ստացան Մովսեսում կատարվող իրադարձությունների մասին։ Մովսեսը ուժ է, համուր, Ղևոնդյանց ոգով միշտ վկայելու մեր հավատքը, միշտ ստապ, միշտ զգոն, միշտ ասում եմ սահմանապահ մարդ կանց և առօրյա կյանքում մյուս բնակավայրերի մարդկանց մեջ մեծ տարբերություն կա, որովհետև սահմանապահներս միշտ զգոնության շատ կարևոր վիճակի մեջ ենք։ Օձունի և ենթաշրջանի հոգևոր հովիվ շատ սիրված Տեր Վրդանես Քահանա Բաղալյանն է։ Հայաստանի տարբեր բնակավայրերից շատերն են գնում Օձուն մասնակցելու Տեր Վրդանեսի մատուցած պատարագին։ Այսօրվա Ղևոնդյանց տոնը իմ համար յուրահատուկ խորհուրդ ունի, մանավանդ Արցախյան այս երկրորդ պատերազմի ծանր կորուստներից հետո Ղևոնդյան ոգու անհրաժեշտությունը այսօր ունենք վերականգնելու մեր եղած տնտեսական, քաղաքական, հոգևոր ուժերը և շարժվելու առաջ, որովհետև կյանքը շարունակվում է և մեր ազգը պիտի կարողանա նաև այս դժվար ծանր իրավիճակը հաղթել և հաջողել իր պատմական հայրենիքում։ Վայոց Ձորի Խաչիկ գյուղից է եկել Տեր Հովանես Քահանա Մաթևոսյանը։ Գյուղը Նախիջևանին սահմանամերձ է, նա Հայաստանի զինված ուժերի հոգևոր առաջնորդության գնդերեց է։ Խաչիկ գյուղում 3 պատմական եկեղեցի կա։ Տեր հայրը հպարտությամբ է ասում, որ Հովսեփ առաջին Հողոց Մեծին Վայոց Ձորից է եղել, որտեղ որ հիմա ինքն է ծառայում։ 449 թվականի Արտաշատի պատմական ժողովը Հովսեփ կաթողիկոսն է հրավիրել, որի ժամանակ հայերը միաբերան հրաժարվել են դավանափոխ լինել և պատասխաննամակ են գրել Հազգերդ II-ին։ Այս իրադարձությունն է նախորդել Վարդանանց պատերազմին։ Տեր Հովանեսը զինվորների ու գյուղի բնակիչների հետ 5-րդ դարի պատմական սրբավայրում է աղոթք առաքում առաստված։ Այնինչ որ Քրիստոս մեզ պատգամել է Սուրբ Գրքով, ավետարանով, այդ լուրը հասցնել բոլոր մարդկանց, անկախ նրանից նրանք զինծառայողներ են, կամ զինծառայողի ընտանիք են, և կամ սահմանամերձ բնակավայրում ապրող գյուղացիներ են, որովհետև ի վերջո մեզ բացի ֆիզիկական զենքերը շատ կարևոր է, որ մենք ունենանք նաև հոգևոր սպառազինություն։ Հաճախ տեսնում ենք, որ երբ որ հոգևոր սպառազինությունը սկսում է քչանալ կամ պակասել մեր կյանքից, ֆիզիկական զենքը դեռ հաճախ չի օգնում։ Դրա համար մենք փորձում ենք սահմանապահ այդ բնակավայրում և նաև այնտեղ ծառայող զինծառայողներին, նրանց ընտանիքներին և հենց այն մանուկներին, որոնք այցելում են եկեղեցիներ, նրանց տալ այդ հոգևոր զենքերը։ Սուրբ Ղևոնդյանց Վարդանանց օրինակից մինչ մերօրյա պատերազմը զուգահեռներ անցկացրեց պատարագիչ Տեր Խորեն Ավագ Քահանա Մարուկյանը։ Սուրբ պատարագի միասնական և ընդհանրական աղոթքի մեջ գտնվելով մասնավոր և առանձնահատուկ զգացողություններ ենք ապրում, որովհետև հնարավորություն է ընձեռված հոգևոր ծառայության քահանայական ուխտը վերանորոգելու, արժևորելու դարերի խորքից եկող Վասնհավատո և Վասնհայրենյաց խորհրդով ապրելու հոգևոր ապրումներն ու առաքինությունները իր քարոզում ընդգծեց Տեր Խորենը։ Ղևոնդյանց քահանաների հիշատակության օրը նշվում է որպես հոգևոր դասի տոն։ Այսօրը հոգևորականները միմյանց են շնորհավորում, շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ են ստանում։ Դարեր շարունակ հայ եկեղեցին նշում է Քրիստոսի լույսով զորացած, Սուրբ Միրոնով օծված
Նահատակության արյունով սրբացած մարտիրոսների, Ղևոնդյան քահանաների տոնը։ Նրանց շնորհիվ է, որ դարերի մաքարումների միջով անցած հայը պահել է ազգային տեսակը, չի ձուլվել, մնացել է հայ քրիստոնյա։ Աննա Թամրազյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։